Όχι, θα μου. Ուզում եմ բոլորից շնորհակալություն հայտնել լավ ծառայության համար։ Հասարակական կարգի պահպանողությամբ դուք իրոք մի քանի քայլ առաջ եք գնացել, ապրեք, բրավո։ Բոլորը դա տեսնում են, ես տեսնում եմ, մեր համայնությունը դա տեսնում է։ Մենակ մի խնդիր կա, ձեր բերվածի վրա չպիտի կանգնել։ Անընդհատ կատարելագործել, կատարելագործել, կատարելագործել։ Շնորհակալ եմ, ապրել, հաջողություն։ Ես խնդրել եմ քաղաքապետին, կամ ձեր լեզվով ասած ցույց եմ տալու քաղաքապետին, որպեսզի կարճ ժամկետում այս ամբողջը ապամոնդավ։ Բայց ձեր աշխատանքը շատ օգտակար և ճիշտ աշխատանք է, շատ շատ շնորհակալ եմ։ Այսինքն ես ասում եմ, դա շատ ասեցի։ Բայց ինչ է կարծում։ Լավ կներ, որ ոչ մի բանի ձեր չտային եւ Աբովյանում թողնենք այս դրպատները։ Լավ չէ՞, չէ՞։ Բայց երևի ձեզ մոտ էլ հարց առաջանում, չէ՞։ Ընդդերից անել եք կարող էի ուրիշ տեղ դնել կամ չտնել։ Բայց անկախ նրանից, որևէ թեգեղ կարույց կամ որևէ ինչ ասեմ, աչք ծակող կարոց, որտեղ է որ գտնվի, չի կարելի անօրինական ճանապարհով մարդու սեփականությունը խլել։ Անկախ նորից եմ ասում, թե ինչ ճանապարհով է դա տեղի ունեցել, բայց եթե կարույցը օրինական է, մենք այդ մարդու իրավունքի չպետք է հարգենք։ Թե չէ վաղը մյուս օրը կրպակները անօրինական կհանենք, մարդուն կասենք այլևս քոնը չի, վաղը մյուս օրը շատերի մոտ կարող է գայթակղություն առաջանա, գնալ ասել այս գործարանն է քոնը չի, որտեղ վաուչերով է սեփականաշնորել, այս տունն է քոնը չի, որովհետև դուրս չգալիս է շենքից։ Ճիշտ եմ ասում, թե չէ։ Իսկ թվում է, որ մեզնից յուրաքանչյուրը ցանկանում է, որ քաղաքը գեղեցիկ է։ Մեզնից յուրաքանչյուրը ցանկանում է, որ բոլոր բնապահպանական կանոնները պահպանվեն, բայց այդ ամբողջ կանոնը օրինական ճանապարհով։ Սա է իմ մոտեցումը։ Շնորհակալ եմ։ Տեսնես։ In and of itself, in a vacuum, the fact that what the civil society activists and the environmental activists have been fighting for and have seemingly gotten at this point, based on what the president has instructed the mayor to do, might be positive, might seemingly be positive. Yes, getting what a popular movement has been fighting for is important in and of itself. But looking at what legal and legislative basis this action is being taken on is also important. The questions that are raised for me is how does this help Armenia build a proper, effective political culture and policy culture?